Մերավ պարոն Ասոյանը, որ գլխավոր վիրուսոլոգը մեր Հայաստանի, ես նրանց մի քանի օր, շուտ մի շաբաթ առաջ էի հանդիպել, մարդը առողջ էր, նորմալ վիճակում, բայց ինչ եղավ իր հետ, ոչ չբան, չհետաքրքրեց, չէ, ոչ մեկին, ոչ մեկին, տեսա, մարդը մահացավ, սյո, ինչից մահացավ, ինչ էր խնդիրը, ոչ մեկին դա չէր հետաքրքրում, և նրան էլ ստեղ մեր ժողովրդն է, քանի որ աղմուկը չկա, որ պանդեմիայի ակավտանգի բանի, մենք չենք ուշադրություն դարձնում շատ մանրուկներին, այ երբ մանրուկները դնենք ավելի շուտ ուսումնասիրեն, իսկ քանի որ ամբողջ աշխարհում գնում էր և գիտնականների մահերը, հարցակումները, սպանությունները, այդում և վիրուսոլոգների, ի՞նչն էր խնդիրը, այ ոչ չէր կարա ասել, ի՞նչն էր խնդիրը, պարոն, չեմ ասում, չգիտեմ,